Այս թողարկման վերջնամասում էլ եղանակի մասին կրկին ամառը լիարժեք իր ուժն է ցույց տալիս, եղանակի չորությունը ցերեկային ժամերին մեր երկրում առավել զգալի է այս օրերին, նամանավանդ ցածրադիր գոտիներում օդը շատ է տաքանում։ Կանխատեսվող պայմանների թվային պատկերն էլ դարձյալ ակնկալում ենք, որ կներկայացնի Արմինե Գասպարյանը։ Կրկին բարի երեկո նրանց, ովքեր որ այս թողարկմանը միացան, եւս մեկ օր տարածաշրջանի գերակայող հատվածում կլինի անոմալ շոգ եղանակ, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի +39-ից +41-ի։ Սակայն կան նաեւ հաճելի կանխատեսումներ մեր հայ օդերևդաբանների կողմից։ Ցիկլոնի անցումը սպասվում հանրապետության տարածքով, ուստի վաղը կեսօրից հետո հյուսիսային առանձին շրջաներում կլինեն կարճատև տեղումներ ամպրոպի եւ քամուր գնացման ուղեկցությամբ։ Առաջիկա ցերեկվա ընթացքում օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի, դարձյալ բավականի շոգ տոթ եղանակ կլինի, սակայն հաջորդ օրվանից օդի ջերմաստիճանի 8-ից 10 աստիճանը նվազում է կանխատեսվում։ Իսկ առաջիկա ցերեկվա ընթացքում ուլտրամանուշակագույն ճառագայթման ինտենսիվությունը գնահատող ինդեքսը ունենալու է բավականին բարձր արժեք։ Ցերեկային ժամերին ուղղակի խուսափեք արևի ուղղակի ճառագայթներից։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում եւ Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 15, վաղը ցերեկը մինչեւ 30 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր կլինի 15, վաղը ցերեկը մինչեւ 32 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 23, ցերեկային ժամերին մինչեւ 39 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 28, ցերեկային ժամերին մինչեւ 41 աստիճան տաքություն։ Լորվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 17, վաղը ցերեկը առավելագույնը մինչև 31 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 21, ցերեկային ժամերին մինչև 35 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 15, ցերեկային ժամերին 34, Սյունիքի հովիտներում գիշերը 24, ցերեկային ժամերին մինչև 41 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է բավականին շոգ եւ առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 24, ցերեկային ժամերին մինչև 41 աստիճան տաքություն։ Իջավախքում տեղումները մի փոքր կզովացնեն եղանակը։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 18, ցերեկային ժամերին առավելագույնը սպասվում է 22 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում եւս մեկ օր բավականին տոթ եւ առանց տեղումների եղանակ կլինի։ Գիշերը սպասվում է 25, ցերեկային ժամերին ստվերում կգրանցվի մինչև 40 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակային կանխատեսումների մասին։ Շնորհակալ ենք եւ կրկին ասում ենք առողջ եղեք, իսկ լրահոսին էլ կարող եք հետևել նաեւ Երկիր Մեդիա.am կայքում եւ Facebook-յան էջում ու Telegram-ում։ Առայժմ